Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վան քաղաքին մեջ ուժեղ անձրևը վերածվել է սելավի։ Արցախի արևմտյան հատվածը Ադրբեջանը խախտած է հրաթաթարի ռեժիմը։ Արևմտյան Հայաստանի Կիլիկիայի մեջ հայտնաբերվել է 3900 դարվա մոնումենտալ շինություն։ Եվրոպայի խորհուրդը ժամանակտված է Թուրքիային Դեմիրտաշին և Գավալային ազատ արձակելու համար։ ՄԱԿ-ը նախաս հուշացուցած է, որ աշխարհը կմոտենա չերմաստիճանի 2.7 աստիճանով բարձրացման։ Լոս Անջելեսի մեջ ցուցադրվել է 45 օր «Բայքար» հանուն ասկի ֆիլմի պրեմիերան։ Սեպտեմբերի 19-ին ծնած է արևմտյան Հայաստանի դաղանդավոր Զավակ Երվանդ Օդյանը։ Աջակցին արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ Արևմտյան Հայաստանի Վան քաղաքին մեջ սկսած է դեղալ երկար սպասված անձրևները։ 20 վայրկյան շարունակ տեղացած հորդանձրևը բացասապար անդրադարձած է քաղաքի և բնակիչներու վրա։ Հիմնարկներու դերերը մեծ չանքեր գործադրած են իրենց հիմնարկի դարած կլեցված չուրը հերացնելու համար։ Դեղացած անձրևը փողոցները չուրի լճակներ առաջացուցած է։ Դժվարգացության առաջ կանգնած է նաև երթևեկությունը։ Բատկան մարմինները ցերնարգած են չրահերացման միջոցառումներ, հնարավորինս արագ փանալու փողոցները երթևեկության համար։ Սեպտեմբերի 17-ին ժամը 12:30-ի սահմանները ադրբեջանական զինուժ Արցախի արևմտյան հատվածը հերթական անգամ խախտել է հրաթաթարի պահպանման ռեժիմը, որու հետևանքով հրազենային վիրավորումը ստացած է պաշտպանության բանակի զինծառայող շարքային բրույր Վարդանի Շահրամանյանը, գահայտնի Արցախի պաշտպանության բանակը։ Տեպքի վերաբերյալ համապատասխան տեղեկատվություն դրամատրած են ռուսական Ղարաբաղ զորակազմի հրամանատարությանը։ Արևմտյան Հայաստանի Կինիս նահանգին մեջ 1989 թվականին սկսած զբեղումներու արդյունքին հայտ եկած սահմանամերձ Օյլում փլուրին մեջ բացահայտված նոր կառույցներն ու պատմական արտեվակները ապացույց են, որ այս վայրը եղած է վարչական կետրոն և ռազմական բազա։ Բեղումներու խումբի ղեկավար պրոֆեսոր դոկտոր Աթիլա Ենգինը և իր խումբը Օյլում փլուրին մեջ կշարունակեն բեղումները։ Ինչպես նշած է Ենգինը, չուրի երես թուրս կուքան երկաթե և բրոնզե թարերուն պատկանող պատմական արժեքները, որոնք ոգևորություն կառաջացնեն։ Անոր խոսքով 2021 թվականին կատարված բեղումներու ժամանակ ի հայտ եկած 3800-3900 դարեկան թվաքրվող հուշարձան կառույցը, խետական թագավորի գնիկն ու քրությունները, սեբակիր արձանագրությունները կհաստատեն այն կասկածները, որ տարածաշրջանը ծառայել է որպես կարևոր վարչական կետրոն և ռազմական բազա։ Օյլում փլուրը իր չափերով, որպես փլուր, արևմտյան Հայաստանի և տարածաշրջանի ամենամեծ բնակավայրերն է։ Թադելով անոր գտնվելու վայրին, ինչպես այսօր Քիլիսն է սահմանամերձ քաղաք, այնպես էլ Օյլում փլուրը նախկին ժամանակ եղած է սահմանամերձ քաղաք։ Եվրախորհրդի նախարարներու կոմիտեն Թուրքիային ժամանակ տված է մինչև սեպտեմբերի 30-ը, պահանջելով ազատ արձակել Սելահատին Դեմիրտաշին և Օսման Քավալային, ովքեր պետք է ազատ արձակվեին միեթի վճիրով և անոնց դատապարտվածությունները պետք է չեղարկվեր։ Եվրոպայի խորհրդի նախարարներու կոմիտեն նիստ անցկացուցած է, որտեղ քննարկած են մարդու իրավունքներու եվրոպական թադարանի որոշումներու կատարման ընթացքը վերահսկելու հարցը։ Նիստեն յետքանտես եկած է հայտարարությամբ։ Կոմիտեն հիշեցուցած է, որ հատկապես Անկարայի 22-րդ ծանր հանցակործություններու թադարանին մեջ ընթացող կորձը և քերակույն թադարանի որոշումը, որոնք հարուցվել են Դեմիրտաշի անձեռմխելիության և խոսքի ազատության շրջանակներուն հնչեցուցած հայտարարություններու պատճառով, ինչպես նաև անորդեմ գիրարված բոլոր բացասական պատժամիջոցներու հետևանքները պետք է վերացվին։ Կոմիտեն որոշեց Քավալայի ազատ արձակմանն սպասել մինչև թեկտեմբերի նիստը։ ՄԱԿ-ը իր նոր զեկույցի ժամանակ հայտարարած է, որ մինչև 2030 թվականը չերմոցային գազերու արտանետումները գավելն ան 16%-ով և աշխարհը թերհերու է Փարիզի համաձայնագիրի այն գետեն, որտեղ նշված է ընդհանուր չերմաստիճանի բարձրացումը 2 աստիճան ցած պահելու միտումը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուտերեշը նախաս հուշացուցած է, որ աշխարհը աղետի ճանապարհին է, որը կդանի թեպի չերմաստիճանի 2.7 աստիճան բարձրացում։ Նշելով, որ Փարիզի համաձայնագիրով ընդհանուր չերմաստիճանի աճը 1.5 աստիճան ցած չի պահելու բարակային շատ զոհեր գլան։ Կուտերեշն ասավ, մենք ունենք նպատակի հասնելու միջոցներ, բայց մեր ժամանակը անսահման չէ։ Նշելով, որ G20 երկիրները պատասխանատու են չերմոցային գազերու համաշխարհային արտանետումներու 80%-ի համար, Կուտերեշը հայտարարած է, որ չերմոցային գազերու արտանետումներու 45% կրճատումը պետք է կատարվի մինչև 2030 թվականը։
45 օր պայքարասկի համար փաստավավերագրական ֆիլմը գոբացմի այն մասին, թե ինչ տեղի ունեցած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Արցախի մեջ 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Սեպտեմբերի 16-ին Հոլիվուդի TLC չինական թատրոնին մեջ տեղի ունեցած է ֆիլմի առաջին ցուցադրությունը, որը գլաշարունակական Ամերիկա Միացյալ Նահանգներու դարբեր շրջաններու մեջ։ Երվանդ Թոդյանը հայ-դասական երգիծաբանության ականավոր ներկայացուցիչներն է, ստեղծել է սոցիալական և քաղաքական երգիծանքի փայլուն երգեր։ Երվանդ Թոդյանը ծնած է 1869 թվականի սեպտեմբերի 19-ին Կոստանդուպոլիսի մեջ, քրաջանաչ դարձած է Աբա Հաջախաձե Բերբերյան վարժարան։ Դգարության պատճառով ցկած է դպրոցը և գրթությունը լրացուցած է հատուկ թասերով։ Օդյանը քրական ասպարեզ մտած է 1880-ական թվականներու վերջերը թարգմանություններով և պատմափանասիրական հետազոտություններով։ 1892 թվականին հայրենիք օրաթերթի խմբագիր Արփիար Արփիարյանի հրավերով ստանցնած է թերթի օգնական խմբագիրի, իսկ 1896 թվականին խմբագիրի պաշտոնը։ Հայ ռեալիստական քրականության բացառիկ արժեքավոր էջերն են Օդյանի սոցիալական երգիծավեպերը։ 1915 թվականին մեծ եղերնի ժամանակ Օդյանին հաջողված է ազատվել ցեղասպանությունից, սակայն օգոստոսի վերջերը ցերպակալված ու աքսորված է արաբական անապատներ։ 1918 թվականի զինաթաթարեն ետք Օդյանը վերաթարցած է Կոստանդուպոլիս, սակայն 1922 թվականին գրգին հերացած է այնտեղեն։ 1924 թվականին տեղափոխված է Սիրիա Աբակահիրե։ Ստեղծագործական վերջին շրջանին Օդյանը աշխուժորեն աջակցել է Հովհաննես Թումանյանի հասարակական գործունեությանը Կոստանդուպոլիսի մեջ։ Հայաստանի օգնության կոմիտեի աշխատանքներում զբաղված է հայ որբերու ջագատագիրով։ Հարգելի հետևորդներ, սիրելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Հեռուստաընկերությունը կշարունակե իր ամենօրյա աշխատանքը՝ ի նպաստ մեր պետության և աշխարհով սփռված դարակիր հայության։ Մենք չենք զբաղվել ինքնակովաստով, բայց կարիք ունենք յուրաքանչյուրի աջակցության։ Մեր հեռուստաընկերությունը իր առաքելությունը կհամարե դառնալ յուրահատուկ պարոս ինքնաճանաչողության և հայրենադիրության։ Այժմ, երբ մեր հայրենիքի փոքրիկ գանգույնը Արցախը և Հայաստանը գտնվին աշխարհակահաղական փոթորիկի գիզագետին, մենք կանգնած ենք հայության արդար պայքարի պաշտպանի մեր անսասան թիրքը։ Արևմտյան Հայաստանը ձեր կողքին է, մեր պայքարը արդար է և անոր հաղթական ավարտը մոտ։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Աբարան երգ մարաթուկ անսամբլի կատարողությամբ։ Դեսահոլովակյան պողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։